Արևմուտքը մտավ հոգե Ուկրաինայում հումանիտար ճգնաժամը խորանում է, պատժամիջոցները ճկում են Ռուսաստանի տնտեսության ողնաշարը, բայց արևմուտքի առջև դրված խնդիրը մեծ հաշվով չեն լուծում։ Պատերազմը շարունակվում է։ Այն ինչ կատարվում է Մարիուպոլում, պատերազմական հանցագործություն է։ Քաղաքն ամբողջովին ավերվում է, մարդիկ մահանում են։ ՆԱՏՕ-ն չի պատրաստվում փակել Ուկրաինայի օթային տարածքը, փոխարենը զգալիորեն մեծացրել է ռազմական ներկայությունը Դաշինքի արևելյան թևում, կրկնապատկել է մարտական խմբերի ներկայությունը Բալթյան երկրներում, ամրապնդել դիրքերը օդում եւ ջրում։ Մենք պետք է այնպես անենք, որ այս հակամարտությունը Ուկրաինայից դուրս չգա, այլապես դա կհանգեցնի շատ ավելի մեծ կորուստների եւ ավերածությունների։ Ուկրաինայի սահմաններից դուրս էսկալացիան շատ կոշտ պատասխան կստանա։ Այս ընթացքում Ուկրաինայի նախագահը շարունակում է ուղերձներով դիմել միջազգային հանրությանն ու խորհրդարաններին, հերթն Իսրայելինն էր։ Զելենսկին ձևականությունների հետևից չի ընկնում, Իսրայելից գործուն քայլեր է ակնկալում և խորհուրդ տալիս չդառնալ միջնորդ չարի և բարու միջև։ Կարելի է երկար հարցնել, թե Իսրայելը ինչու զենք չի մատակարարում մեզ, կամ ինչու ավելի խիստ պատժամիջոցներ չի կիրառում Ռուսաստանի դեմ, բայց պատասխանը հստակ է, դա ձեր ընտրությունն է և դուք այդ ընտրության հետ պետք է ապրեք։ Արևմտյան մեղադրանքներին Ռուսաստանը պատասխանում է լավագույն պաշտպանությունը հարցակումն է սկզբունքով։ Խոստանում են, որ արևմուտքի մասին շատ տհաճ փաստեր են ի հայտ գալու։ Դրանցից ամենաթարմը հետխորհրդային տարածքում ռազմակենսաբանական լաբորատորիաներ գործարկելու մեղադրանքներն են։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։